lateral mini bra fighter. Որպես դաշույն օրերի հնամենի պատյանից ելնում է կարծր ու բոսոր ու վառվում է ապագան եւ չի մտնի նահանի փոշոտ պատյանը նորից ու չի թաղվի օրերում, որ վարվեցին ու չկան։ Եվ ես, պոետ իմաստուն, ահա երգում եմ նորից, նահանջում են օրերը ետ, հեռանում են ու չկան, ու թրչում է երգս նետ, դեպի վարվող ապագան։ Եվ այս ապագայի նկատմամբ ունեցած հույսն էր, որ պիտի հառներ խավարից և որպես լույս ճառագեր, խոստանալով ազատ ու անկախ ապրելու իրավունք։ Հարգելի հյուրեր, հարազատներ, սիրելի ընկերներ, Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի բազմաթիվ միջոցառումների շարքում ևս մեկ միջոցառում՝ խոնարհումի, հիշատակի, նաև խաչքարի օծման արարողություն։ Նվիրված Սասունցի Դավիթ աշխարհազորային կամավորականների ջոկատի հրամանատար Աշոտ Մանուկյանին։ Անշուշտ մարդու կենսագրությունն է կարևոր հասկանալու համար նրա ով լինելը, իսկ դրա համար պետք է նաև շարժել ժամանակը։ Ժամանակ 1939 թվական, Ապարանի տարբեր գյուղերից, այդ թվում նաև Նիգավան գյուղից, որտեղից էր Գրիգոր Մանուկյանը, իր մեծ ընտանիքով տեղափոխվեցին Դավիթաշեն գյուղ, որտեղ ձևավորվում էին կոլեկտիվ տնտեսություններ։ Տարիներ անց, 1958-ին Մանուկյանների մեծ ընտանիքը ավելացավ ևս մեկ արուզավակով, անվանեցին Աշոտ։ Պատմում են, որ Մանուկ օրերից աչքի ընկնող էր, խելացի, տոկուն, ճկուն մտքով։ Պատմում են, եվ եթե կենսագրությամբ շարունակես պատմել, մի ամբողջ կյանք է պետք։ Կենսագրության նորեջ բացվեց պապերի երազած էրգրին հասնելու, արյան կանչի, ազատ ու անկախ ապրելու։ Պետք էր խոսել, պետք էր ասել, ինչպես էպոսում, հացն ու գինին տեր կենդանին, յամարութավարի մաջ բասկին։ Պետք էր։ Ձևավորվեց Սասունցի Դավիթ աշխարհազորային կամարականների ջոկատ հրամանատարությամբ Աշոտ Մանուկյանի, շտաբի պետ Սամվել Գևորքյանի և Սասունցի Դավիթ կազմակերպության նախագահ Համլետ Հովսեփյանի։ Ջոկատին միացան տարբեր վայրերից հայորդիներ։ Արթիկի ջոկատը Արամի գլխավորությամբ, Ճամբարակի ջոկատը Արծիվի գլխավորությամբ, Հարավարևմտյան թաղամասի Սասուն ջոկատը Վալոդիայի գլխավորությամբ, Արարատյան մասիվի ջոկատը Սարգսի գլխավորությամբ, Սեբաստիայի ջոկատը Արայիկի գլխավորությամբ և էլի շատեր տարբեր շրջաններից։ Մեր սուրը Փարքով դրեցինք պատյան կարգախոսը, այլևս իրականություն էր։ Այո, Փարքով, արյան, զոհերի գնով, բայց Փարքով, որովհետև պիտի արժանանաս հերոս կոչվելու, բազմաթիվ մեդալների և շքանշանների, նոր Անդրանիկ և Նժդեհ կոչվելու, զավակներից ժառանգություն թողնելու ազատ ու ապրա անկախ հայրենիք։ Քեզ հավերժ Փարք, Աշոտ Մանուկյան, ձեզ հավերժ Փարք, Տղերք։ Սիրելի բարեկամներ, ես առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ հարգենք այն Տղերքի հիշատակը, ովքեր ֆիզիկապես մեզ հետ չեն, բայց մեր հոգիներից ներս են։
Շնորհակալություն։ Տանտիրոջ իրավունքով սիրով խոսափողը տրամադրեմ Դավիթ Հաշեն շրջանի վարչական շրջանի ղեկավար Արթուր Գևորգյանին։ Հարգելի Դավիթ Հաշենցիներ, արգաժան հյուրեր, իմ շատ սիրելի հրամանատարի ընտանիք։ Հաշոտի մասին խոսելը և հեշտ է, և դժվար։ Իմ համար դժվար է, որովհետև ես ինձ կայնած եմ եղել ակունքներում, և մենք մասնակիցն ենք եղել և տեսել ենք, թե ինչպես ամբողջ Դավիթ Հաշենը հրամանատարների գլխավորությամբ մեկ մարդու պես դարձավ հերոս վարչական շրջան։ Իսկականից մենք այսօր կարող ենք կոչել մեր վարչական շրջանը հերոս, ելնելով թե ինչ տղաներ են գնացել, և չպետք է մոռանանք, թե ինչ են նրանք մեզ ուսուցանել և թողել։ Իմ ցանկությունն է, որ այսօր այս խաչի բացումը խաղա այն դերը, ինչը որ ժամանակին խաղացին հենց Աշոտը, Սամվելը մեզ հրամանատարները, որ համախմբի մեզ բոլորիս, բարիացնի, խիզախացնի և մեկ մարդու պես իրավունք ունենանք կոչվելու հայ մարդիկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Անշուշտ խոսքասողների թիվը շատ է լինելու, ես վստահ եմ, բայց պիտի խնդրեմ շատ կարճ ձևակերպել մտքեր, ինչի արդյունքում մենք ունենք բազմաթիվ շքանշաններ, պատվոգրեր հանձնելու, ուստի և սիրով հրավիրում եմ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության տեղեկատվության վարչության պետի տեղակալ Ֆելիքս Պողոսյանին։ Խոսում եմ ձեզ, հարգելի զինակից ընկերներ, մարդ ընկերներ, հյուրեր, Աշոտ Մանուկյանի ընտանիքի բոլոր անդամներին։ Այսօր կրկին մեր ժողովրդի փառապանց ծավակներից մեկի, Աշոտ Մանուկյանի հաշկալ հուշարձանի բացումն է, դատոն է մեզ համար, դա կրկին ապացուցում է այն համոզմունքը, որ այն գործը, որ արել է Աշոտը և նրա մարդ ընկերները, այդ գործը հարատև է, այդ գործը սրբազան է և երախտապարտ ժողովուրդը մշտապես կհիշի իր հերոսներին։ Ավերջ փառք Աշոտին և մյուս բոլոր մեր հերոսներին։ Շնորհակալություն։ Եվ հարգելի բարեկամներ, թույլ տվեք Պաշտպանության նախարարի հանձնարարությամբ հրապարակել նախարարի հրամանը խրախուսման մասին և հանձնել պարգևները մեր ազատամարտիկ ընկերներին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրաման 1 նոյեմբերի 2011 թվական, քաղաք Երևան։ Սասունցի Դավիթ Ջոկատի ազատամարտիկներին խրախուսելու մասին։ Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանությանը ցուցաբերած մասնակցության համար, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության անկախության 20-րդ տարեդարձի կապակցությամբ, Սասունցի Դավիթ Ջոկատի ազատամարտիկներին խրախուսելու նպատակով հրամայում եմ պարգևատրել պատվոգրով Արմեն Ռաֆիկի Հոսեփյանին։ Վարդան Հովանեսի Սիմոնյանին Անդրանիկ Ոզանյան մեդալով, Աշոտ Գարեգինի Պետրոսյանին, հարգելի բարեկամներ, քանի որ այսօրվա միջոցառումը բավականին երկար է, ես կհրապարակեմ ցուցակը, այնուհետև Ջոկատի հրամանատարներին կազմակերպությանը կհանձնենք, որոնք իրենց հետո կհանձնեն մեդալը իրենց տերերին։ Ուրեմն Անդրանիկ Ոզանյան մեդալ, Լևոն Ռուբենի Հակոբյանին, Ռազմիկ Վազգենի Սմբատյանին, Ռուբիկ Արշավիրի Սմբատյանին, Գարեգին Նժդեհ մեդալով, Նորիկ Նուրիջանի Հովսեփյանին,
Vaçik Mıkırçı Ukasyan'ın Drastamat Kanayan medalı Aşot Sarksi Manukyan'ın Artur Garegini Khurshudyan'ın Arayik Volodya'yı Galistyan'ın Levon Yerçaniki Barsegyan'ın Haçik Frunze'yi Matevosyan'ın Vazge Sarksyan medalı Samvel Frunziki Matevosyan'ın Sambat Martuniki Avetisyan'ın ve Seyran Artyomi Nikogosyan'ın Hayastani Hanrapetutyan Pashpanutyan Nakharar Seyran Ohanyan. Երկրապահ կամավորական վարչության փոխնախագահ Խաչիկ Մկրչյան. Հարգելի Դավիթ Հաշենցիներ, սիրելի մայրեր, քույրեր, Աշոտ Մանուկյանի հարազատներ, պարոնակ երկրապահ ազատ ավարտիքներ, ներկայացնում քաղվածք Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականի ուսանողության նախագահ Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մավեր Գերկանի հրամանից, քաղվածք Եկմ վարչության թիվ ՕՎ 26 հրամանից Հայաստանի Հանրապետության եւ Արցախի սահմանների պաշտպանության գործունեության դրած ավանդի մարտական գործողությունների ժամանակ ցուսաբերած արիության ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի կապակցությամբ հրամանում եմ պարգևատրել Հայաստան 5-րդ բրիգադ հուշամեդալով Աշոտ Ռուբիկի Մանուկյանին հետմահու Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, այն անունները, որ կարդացվեցին, դուք վերջում կարող եք մոտենալ և ստանալ։ Զինվորի պաշտպանության կոմիտե հասարակական կազմակերպության նախագահ Գոհար Արմենակյան։ Աշոտ Մանուկյանի հուշահամալիրում խաչքարի բացում է հայրենիքի յուրաքանչյուր նվիրյալ քաղ գիտակցում է խաչքարի իմաստը իմաստը մեծ է դարեր շարունակ մեր փոխարեն քարն է խոսելու մեր տղաների անցած ճանապարհի մասին նրանց անդուրած գործերի մասին Araksia Mayrik, կազմակերպությունը, որը ստեղծել ենք, ամբողջովին համախմբված է հայրենիքին իրենց որդիները, ամուսինները տված կանանցով։ Բոլորովս խոնարհվում ենք քո առաջ, որովհետև ծնել ես մի քաջարի զավակ, որի զավակները հորից պակաս գործեր չեն անում։ Արսենը, Էմիլը, Ընդամենը մեկ դրվակ, Արսեն ջան, Դավիթ Հաշեն առաջի թաղամասի այգում տեղադրել ես մի հուշախբյուր, որը իմ որդու հուշախբյուրն է։ Շնորհակալ եմ, որ շարնակում ես հորը թողած կիսատգործը այն ձևով, շնորհակալ գործ էր անելով։ Այսօրվա խորհրդով ցանկանում եմ Սասունցի Դավիթ Ջոկատի ազատամարտիկներից պատվոգրիր հանձնել Կարլին Ղազարի Առաքելյանին Խաչատուր Վանիկի Պարավյանին Գարեգին Անդրանիկի Թորոսյանին Սաշի Կարամայիսի Մանուկյանին Աչի Կարլենի Առաքելյանին Արշավիկ Արտաշի Հովսեփյանին Ասեն Աշոտի Մանուկյանին եւ կարծում եմ բոլոր
Դավիթ Հաշինցիները, որոնք դարձել են մեր բախտակիցները եւ միջև կյանքի վերջ Մաշտոցի տեղամասային զինկոմիսարիատի դռնից ներս մտնողներ են լինելու, իրենց բոլորի անունից է սա, այսօր ես, քանի որ Էլեոնորա Ղալեչյան այստեղ է գտնվում, մեր բոլորի անունից ուզում եմ, որ անկախության 20-ամյակի կապակցությամբ այս պատվոգիտեն հանձնել Էլեոնորային։ Բոլոր այն տղաներին, որոնք իրենց արյան գծել են մեր հայրենիքի սահմանները։ Շնորհակալություն։ Ղարաբաղի պատերազմի վետերանների միության նախագահ Յուրա Միքայելյան։ Ողջունում եմ բոլորիդ Հայաստանի Հանրապետության 20-ամյակի անկախության կապակցությամբ եւ շնորհավորում եմ մեր հրամանատար Աշոտ Մանուկյանի դոր բացած այս հուշարձանը։ Բոլորիդ ողջունեմ եւ Ղարաբաղյան պատերազմի վետերանների միության խորհրդի կողմից հայրենիքի պաշտպանության համար մեդալով պարգևատրել Աշոտ Մանուկյանին հետմահու։ Արամո Ջոկատի հրամանատար Ազատամարտիկ Արամո։ Արցախյան ազատագրական պայքարը բերեց մի գեր հզոր միասնականություն, որոնց շարքերում գտնվում էր Զարթունցի Դավիթ Ջոկատը իր հրամանատար Աշոտ Մանուկյանի ղեկավարությամբ։ Փարապանց ուղի, փարապանց հաղթանակներ, կրած իրական ազատագրական պայքար և փառք մեր նահատակված ընկերներին, որոնք բերեցին անկախ ազատ պետություն ստեղծելու իրական գաղափարը ի պարս հայրենյաց։ Մենք հայազգիս զինվորները երբեք ու երբեք սուրը պատյան չենք դրե, մեր սուրը դեռ ճոճվում է, որտե մենք կարիք ապագա ունենք հաղթարշավ, որը հարեմության Հայաստանն է, ու մենք մարսիցի լանջին բարելու ցանկություն ունենք հայվ Սասունցի Դավիթ Ջոկատի հետ միասին և պսակադրում կատարենք մեր նահատակված ընկերների շիրիմների համար այդ փարապանց բասի սարի լանջին, փառք մեր ընկած ընկերներին, հավերժական իրանց, բայց կա մի գաղափար, մի երկիր հայրենյաց, մի նայրի երկիր, որի համար մենք պարտավոր ենք յուրաքանչյուրս կանգնենք ու հաղթենք ու պաշտպանենք նրան, ոչ մի ոսող, ոչ մի Ալիև Շինա նպատակադրված գաղափար չհաղորդի այս կանգնածելի տան այսօրվա, ինչ որ մենք տենում ենք, դրանց կոկորդի բեկորն են, ու հաստատ խոցելու ենք Աշոտ Մանուկյանի նման տղաների արյան կանչը մեր երակներում ընչումա, ու մենք հաղթելու ենք, փառք իրան, փառք մեր ընկերներին։ Շնորհակալություն։ Ղարաբաղի պատերազմի վետերանների միության կողմից պարգևատրվում են Վազգեն Գուրքենի Մակարյանը, Սամվել Մարկարի Մկրտչյանը, Արա Պատվականի Մուրադյանը, Սմբատ Արայի Գալստյանը։ Սպարտակ Զալիբեկի Հովանիսյանը։ Պարգևատրվում են Գարեգին Անդրանիկի Թորոսյանը,
Martun Moloti Afrikyanı, Andranik Seryojayi Khachatryanı, Garland Telmani Ghukasyanı, Edward Kyarami Karapetyanı. Levon Barsegyan. Բարև ձեզ, սիրելի ընկերներ, հարազատներ, հյուրեր, մարտական ընկերներ. Ես էլ միանում եմ բոլորի շնորհավորանքներին այսօրվա, եւ ձեր հետ միասին շնորհավորում ենք մեր Փարապանց Աշոտ Մանուկյանի եւ իր զինակիցներին իրենց կատարած ծխրագործությունների համար. Հարկ ենք տալիս իրենց եւ ասում ենք, որ ավերջ հիշատակները վար մնա մեր սիրելի պանցալի ընկերներին, հարկ ու պատիվ բոլորին։ Եվ այդ առիթով հարգելի հայրենակիցներ, ուրեմն Սասունցի Դավիթ աշխարազորայինները ունեն շքանշան, նրանք հանձնում են տարբեր առիթներին մեր սիրելի հերոս ազատամարտիկներին, այսօր այդ օրերից մեկն է։ Սասունցի Դավիթ աշխարազորի խորտի կողմից պարգևատրվում են հետմահու Ֆեդյա Աթանեսի Նիկոլյանը, Խաչատուր Վլասի Սարգսյանը, Օվիկ Սոսի Մխեյանը, Սամվել Լևոնի Հայրապետյանը եւ մեր արձիվ ջոկատից արձիվ Բաբկենի Շահնազարյանը, Արարատ Մանուկի Իվանյանը, Էդվարդ Քյարամի Կարապետյանը, Խաչիկ Ֆրուզեի Մաթևոսյանը, մեզ բոլորիս քաջ հայտնի ծանոթ, նորից մեր Արցախյան ազատամարտի հերոս Ռոլանդ Արշավիրի Քելեշյանը, Աշոտ Հուսիկի Աբրահամյանը, Սիրեկան Զաքարի Երեմյանը, մեր ազգային փոքրամասնության պանցալի զավակներից մեկը Ալիկ Ահմադի Թամոյանը, մեր Սասունցի Դավիթի պայքար տղաներից մեկը, մեր Արարատյան Մասիվի ջոկատից Հենրիկ Գևորգի Աբաջյանը, Սերյոժա Վահանի Պետրոսյանը, ես ներողություն եմ խնդրում, սխալվեցի, Հենրիկը չէր Արարատյան Մասիվից, Հենրիկը Դավիթաշենից է, ուրեմն Արարատյան Մասիվից Արբակ Սերոժի Խաչատրյանը, խնդրեմ, հերոս տղա, ուրեմն մեր Ֆրուզը, բայց ճիշտ անուն ազգանունը Աշոտ Նիկոլայի Եփրեմյանը, շնորհավորում ենք բոլոր մեդալակիրներին, պատվոգիր ստացածներին, շնորհավորում ենք ձեզ բոլորին, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության 20-ամյակի կապակցությամբ։ Այժմ, սիրելի հայրենակիցներ, բոլորս միասին փառք ենք տալիս մեր բոլոր զոհված ազատամարտիկներին եւ ձեր կողքին կանգնած այս քայլող հերոսներին, ովքեր կերտեցին մեր հաղթանակը։ Փառք! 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 Ուրա! Ես հիշեցնեմ, որ այն անունները, որ կարդացվեցին, կարող են վերջում մոտենալ եւ ստանալ մեդալներ, պատվոգրեր։ Իսկ ես բային Սասունցի Դավիթ անվամբ ջոկատ ձևավորվեց նաև Գյումրիում, և ջոկատի ազատամարտիկներից մեկը խոսք ունի ասելու, սիրով հրավիրում ենք։ Սիրելի մասնակիցներ, սիրելի դավիթաշենցիներ, սիրելի արսին, Շիրակի մարզի ազատամարտի վետերանների միությունը
ինչպես ամբողջ Ճրագի մարզի Սասունցի Դավիթ Ջոգատի կողմից ողջունվում է եսօրվա բացվող խաչքարը եւ 20-ամյա տարելիցի կապակցության բանկախության Ճրագի մարզի վետերանների միության եւ Սասունցի Դավիթ Ջոգատի կողմից նվիրվում է թանգարանին Աշոտ Մանուկյանի եւ Սասունցի Դավթի նկարը Շնորհակալություն Սասունցի Դավիթ Ջոգատի զոհված ազատամարտիկները պարգևատրվում են հուշանվերներով Աշոտ Մանուկյան, Սամվել Գևորգյան, Ռուբեն Հակոբյան, Արսեն Հակոբյան, Յուրա Հովանիսյան, Սամվել Սիրադեղյան, Սուրիկ Մելքոնյան, Գևորգ Մանուկյան, Ռուբիկ Հակոբյան, Վարուշան Վաղարշակյան, Վաչագան Կարապետյան, Մուրադ Գալստյան, Խոսրով Ստեփանյան, Հովանես Խաչատրյան, Սամվել Արաքելյան, Գագիկ Արաքելյան, Հակոբ Սմբատյան, Կարապետ Կարապետյան, Վալոդիա Խաչատրյան, Սամվել Հայրապետյան, Ֆեդյա Նիկոլյան, Ներսիկ Մանուկյան, Խաչիկ Սարգսյան, Կարեն Բաղդասարյան, Անդրանիկ Գևորգյան, ձեզ հավերժ փառք տղեր. Զոհվածների ընտանիքներից, եթե ներկաներ կան, կարող են գան մոտենալ և ստանալ հուշանվերները։ Անշուշտ ոչ միայն հոնարումի, նվիրումի, այլև հպարտության զգացումով ես տածվում, երբ ժամանակակիցն ես այն հայորդիների, այն մարդկային տեսակների, որոնցից իսկապես սովորելու բան ունես, և սերունդն էլ թերևս այստեղ ներկա այս հրաշք բալիկները, որ կանգնած են հետևում, նրանք տեսնում են և վստահ են, որ պիտի մեծանան այն հայորդիների կերպարով և ոգով, ինչի համար հավաքվել ենք մենք այսօր այստեղ։ Նաև խաչքարի բացման առիթը, որ հիմա տեղի կունենա, բացման կապակցությամբ սիրով տեղի կունենա հրամանատարի թոռան Աշոտ Մանուկյանի ձեռքով, բացման արարողությունը կկատարի Տերխորեն Քահանան։ Նյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երգինս է, Սուր Եղեցի անունքով, Եգես է արքայություն, Քո Եղեցին կամքո, որպես երգինս է մեր գրիմ, Ասաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, Եվ թող մեզ պարտիս մեր, որպես և մեր կորուսերոս պարտանաց, Եվ մի տանիրս մեզ ի փորձություն այլ փրկյաց մեզ ի չարե, Սիկոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն, և ևս խաղաղությանս դե աչեցուք ընկալկեցոյ որ միա, օրհնություն և փառք օրևորքվո և օգվույն սրբով, այժմ է միշտ և հավիտյանս հավիտենից ամեն. Ամեն, ալելույա, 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 Ornesi ev sarpese kaç karısa ay sıçrana
Սուրբ խաչից եւ սուրբ ամենդարանաց եւ ավորը շնորհիվ ավապոր եւ որդվո եւ օգվույն սրբո այս մեմիշտ եւ ավիդյան սավիտենից ամեն ալելույա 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 Օրնեսի եմ սրբեսի խաչքարս այս նշանա Սուրբ խաչից եմ սուրբ ավետարանած Եվ ավորը շնորհիվ ավամբոր Եվ որդվո եվ օգվույն սրբով Այս մեմիշտ եմ ավետյան սավետենից Amen, Alleluia, Alleluia, Alleluia. Ornesi եւ սրբեսի ուշահամալիրս այս նշանով Սուրբ խաչից եւ սուրբ ավետարանաց եւ ավորը շնորհիվ Ամամբոր եւ որդվո եւ օգվույն սրբո Այս մեմիշտ եւ ավիդյան սավիտենից Ամեն Օգվոց են հանգուցելոց Քրիստոս աստված արա հանգիստ եւ ողորմություն Եմ մեզ մեղավորած շնորհիած թողություն համսանած Եվ եւս խաղությանս Տեր աչեցուք, Վասնանգության օգվոցն աչեցուք, Սվերգի չեն մեր Քրիստոս, Զինձնոց անդարդար սնդասես Ձե, Եվս մեզ կեցուցե շնորհիվ օրհնության յուրով, Ամենակալ Տեր Աստված մեր, Կեցո եւ օրհնյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս Որդի Աստծո անուխակալ եւ բարեկ Գտա քո արարչական սիրովդ յոքիս հանգուցյալ ծառայից կոց։ Մանավանդ հիշատերը սոքի Աշոտ Մանուկյան ծառայիս աստուծով։ Եվ սոքիսը նահատակացն մերոց, որ կատարեցան հնթացս արցախյան պատերազմի։ Հիշած նոսավոր մեծի գալսյան արքայության կոր, արարժանի ողորմության, քավության եւ թողության մեղած։ Դասավորյալ պայծառացոն սուրբս քո աչագոմ անդասում, Սիտուես ներև արարիտ ճամենեցուն, դադավոր կենդանյաց եմ մերելոց, Եվ քեզ վայել է փառք իշխանություն եւ պատիվ, Այս մեմիշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն, Պահպանիչ եւ ույս ավադացելոց Քրիստոս աստված մեր, Այա պահպանի օրհնյաց եկեղեցիս Հայաստանյայց ազգս Հայոց, ըստ բանակս Հայոց եւ ըստ հավատացյալ ժողովուրդս, ընդովանյաց ուր է պատվական խաչի մտքովի խաղաղության, հրկե ազատյա հերևելի եւ աներևույթ թշնամուն, արժանավորյա գողության փառավորելս քեզ ընդհորև ընսրպո օգվույթ, այս մեմիշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն, Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երգինս ես, Սուրբ Եղիցիանուն քո, Եկեսե արքայություն քո, Եղիցին կամ քո, Որպես երգինս է վեր գրի, Ըսած մեր հանապազոր, Տուր մեզ այսօր, Եվ թող մեզ պարտիս մեր, Որպես եմ մեկ թողունք մերոց պարտապանած, Եվ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք ավիդյանս ամեն։ Աստված հոգիները լուսավորի հավերժ փառք իրենց, մենք էլ բոլորս էր իրենց հայրենասիրության, ազգասիրության եւ եկեղեցասիրության հոգով շարունակենք մեր կյանքը։ Հավերժ փառք իրենց հիշատակին, Աստված հոգիները լուսավորի։ Ջոխա ջոխա
Spasek. Spasek, spasek. Sen madde pili deniz değil mi? Terezik. Hay terezik. Hay terezik. Terezik. Katkarina mi yazmadenu, nayi me muhu partanu, za açıl papı kimazin, şatem desel, apsosume var, çem desel. Yok, yok. Arsen. Հայաստանի Հանրապետության 20-ամյակի անկախության 20-ամյակի կապակցությամբ, ինչպես նաև Աշոտ Մանուկյանի խաչքարի բացման և փոցման արարողությունը համարվում է կայացած։ Ես դեմը բաց ենք։ Այս ցավը հոպար դես։ Կանեմ կողքդ Ռուբո ջան։ Ոչ էսի շուրջ չդակ դես նկարի դնո։ Բարդ թերքին, հավայ, բարդ թերքին։ Բարդ թերքին, ցավը տանեմ։ Ողջություն մեր հերոսներին, մեր հերոսներին, բարդ մեր հերոսներին, մեր թերքին, նրա շնորհիվ այսօր որ բոլորս հավաքվել ենք կողքը։ Բարդ թերքին, միապես։ Ողջություն, բարդ թերքին։ Ինչ էր որ ստացան թող շնորհավորը։ Ջան։ Չենք վրազում, չենք գետում, չենք վրազում։ İrar kok kaynak İrar ki nasıl be? Գնացել է արագ քաշելու տեղը։ Ո՞վ ջան, կաբրեք, շնորհակալ եք, սաղիցը։ Սաղիցը շնորհակալ եք։ Այո։ Շնորհակալ եմ։ Այո, դասական միշտ իրար էս իրա կողքին։ Շնորհակալ եմ։ Բերել է բաժակը, ձեր ասում։ Ես արամն եմ քաջարամ, իդի ես ստանում եմ կախաղան, իդի ես կորամ, կեցյան կախայաստան, իդի ես կյարամ դոտում, մեր սող պիրներ կան, կաջարամ դա, ով, չիկյարով, իրար էտ մեր ուտեզի։ Արա հա, հես նոս չի մեջը խմամ եմ։ Հա, կողի մեջը հանում եմ։ Կողի մեջը հանում եմ։ Հավայ աղպեն էր ճան։ Աշոտ։ Հա, ապրես ծավում եմ։ Հավոր։ Ես որվա որը բոլորի սմորավոր, հարկ մեր տաղեցի, բարդ մեր Karlınca dura.
Abi. Թերեզան էլ չէ, մորանումը Թերեզա էր, մենք բոլոր Արաքսիա, մենք բոլորը սպարտավոր ենք խոնարվելու, որովհետև իսկապես հողը հարստացրել են, լավ ասես Տիկին Արմենակյանը, մեր հայրենի սամաններ իրենց այրունով են գծել, այդ կարմիրը մեր հերոսների, մեր զոված ընկերների այրունն է, մենք բոլորս խոնարհվում ենք եւ իհարկե շնորհավորում ենք, որ բացվեց Շուշա համալիրը, սա մենք եկել ենք ոչ միայն խոնարհվելու, այլև պատմության դասեր քաղելու եւ տանելու մեզ հետ, մենք հպարտ ենք, որ իրենց ժամանակակիցն ենք եղել, ուրիշն է խոնարհում ենք ջրա Tatil tu ches mana? General, general. John,
Այո, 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 ոսո դենացը Աշոտին։ Ավերս Փարք Մանուկյան Աշոտին։ Դենացը Աշոտ ջան։ Այո։ Այսի բռնի։ Այս հերթա, հա։ Այս էլ գնաց։ Բանձի, բանձի։ Բասի։ Ներկայացել եմ։ Արդեն ներկայ եմ։ Ավերս Փարք։ Միրոպը հետո սկսա։ Ես դուրս չեմ։ Ես քայլը փոխելու։ Եթե ժամանակ եմ նկարել պեջ։ Այսինքն մեր խելար համոնավ։ Սա ասեմ բան։ Խելար չէ, նորմալ ստանիքի ներկայացի չէ։ Խելար է։ Դաշ քեսուների, հայանուների, որ մեր տղեկը զոհվեցին, բայց մեր երկրի համար, բեռնը միրավ չան։ Ինչպես Ձերանուշ եղբայրներին, Ավերս Փարք, Ավերս Փարք, Hey!
Բացի ինքան աշխատանք ու աշխատասիրություն կողմից գիշեր ցերեկանը շատերը գալիս են ասում են ես իմի օրում ասում եմ եսօր գոստարտի մեջ ապրեմ 5-6 ամիս չաչեմ 2 ամիս տևել այսինքն դե Դավիթաշենցի ինչ չեմ ասում պրոյեկտները բաները բայց դու վերջը ասեցի կողուսացով քանի անգամ կանդեցի բարձրացեցի ու չասեցի ոչ ամեն մարդու զավակ ես էսին ես կկամենայի որ Աշոտը ներկա լիներ ինքը ներկա է երևի բոլորիս ու մեջը անպայման ռուսապատկերով գկա որ իր տղը այսօր իմ տղեն ասենց ասեմ էլի տարբերություն չկա այսօր կարողացա բոլորիս ոչ մի անախմբելու ցույց տալ եթեվե չասես սա ես եմ արել բոլոր այստեղ Դավթաշենցիները ասած համագում են սրա վրա այո ամեն մեկը գնալով գալով ոչնակ տալով էլ համագումեցել սա միայն հուշարձան չի սա մեր սրտի արգասիքն է որդու ուրեմն տված լույսն է հորը շիրիմին լույսի չնի ախորը եւ պետք է անպայման արսերը այնպիսի մեծ մարդը որ եթե չենք պատկերացնում որ ես երեխեն երբ դարավ Աշոտ երբ դարավ Աշոտ Ուրեմն ողջունեմ։ Դե Պերոսյան, ես հպարտ եմ իրենով, ոչ մի ես արգում եմ իրան, ոչ մի անսիրում, սիրելը բոլորիս բանն է, որպես որդիքի սիրեն, բայց ես հարգում եմ իրան, իր աշխատանքի, իր անկերներին, այս շրջապատին, որտեղ ինքը մեծիպես գալիս է, փոքրիպես գնում, փոքրիպես գալիս է, մեծիպես հարգում են ու ճանապարհում։ Այսա պետք մեզի ունենալ այսպիսի սերը։ Ես մարդ, թող օրինակելին մեր որդիների համար։ Ամեն մի տղա թող այսքան իր հոր համագի, այսքան դրա կեսը տա ինչքան ուրեմն տվելա, ուրեմն մեր արսենը։ Որչում է մեզ միջեր նարաբեր։ Աշոտ Արմեն, Արմեն, բոլորի մենակը։